Բացահայտվել են ընտրակաշառք տալու-ստանալու հերթական դեպքերը։ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի ծառայողների կողմից իրականացրած միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել «Հայաստան» կուսակցությունների դաշինքի պատգամավորի թեկնածուի կողմից Ազգային ժողովի ընտրություններին իրենց դաշինքի օգտին քվեարկելու պայմանով ընտրակաշառք տալու դեպքերի մասին։ Ասեց, բայց ամենահուսալի մարդկանց նես չունի, ասեց։ Չէ, գործ ունես դրանցից։ Որտեւ իրանք շոկալետ են, էլի, այն օրն էլ եկավ, ասեց, չէ, չկա։ Քանն են կարաս ասես, եթե Ինչքան է դենը։ Դե չգիտեմ, հələ ասեց կոմենտ։ Ասեց, բայց ասեց, որ իմանաք նա ստո հանգարց ծախող մաղող չէ։ Ասի, հա, դու գիտես, ասի, պրոբլեմ չունես, ասի։ Ես նենց ասի, որ մենք մերոնցով ենք, ասի, մերոնց եմ բան անելու, նենց չի որ։ Դե երևա կտենաս, ազիս։ Հա, ընտրության պահով։ Մի խոսա տես բաներ։ Հա, լավ, դե ջոգի արդեն, վсё, լավ։ Ես մի հատ քեզ խնդրանք ունեմ, մեզ փոխանցեք։ Փոխանցենք։ Բանը, գոնե մի 100,000 կարակ տաք, ես կոմունալները մուծեմ, որտեվ սաղ փողերից հիվանդանոցում ցնցղել եմ։ Բայց դե սով աստող։ Ասի, դու փող տուր, մենք կառնենք ուտենք։ Էգուց փող պտի տա, էգուց փող օրա։ Ասել ա 13-ին։ Օրը մի 5000 կտա։ Հա, համբերի, վաղը որ աշխատավարձ տամ, բոցած կառնեմ, քումիչ։ 50,000 փող է, դες ինչ պիտի անենք, ախ։ Ախ, ինչ կանենք, ոչ եմ բան, բան, մարդ չկա, չէ՞։ Էլ ով կա մեր թաղից, որ կարամ ասեմ, ափսոս ենք դիմաց։ Լսիմոնյանին ասեմ, Սևանից էլ 4 ձայն ունեմ։ Կարող է այդտեղ գրենք, ինչևից էսի հələ թող մնա, բայց խի պալատակվիր այ ընկեր ջան։ Ինչ անեք, ես կողմ եմ, ինչ ասեմ, ինչ քաք։ Շնորհավոր տարեդարձդ, Արամ ջան։ Էս փեսես ինչ աղարկի։ Հեսա փեսես։ Միասին կարող ենք սաղի մաման Չենք կարա, աղջի։ Կարանք։ Եթե Նարեկի պես մի երկու հոգի լինի, նախ կփռան։ Ձեր տունը երեք ձայն, հա։ Երկու։ Հա, պապաց դե չէ, չէ։ Մոռացել էի, ես ասում էի պապատ էլ։ Պապայդ էլ էինք հաշվել։ Բայց չեմ հաշվել։ Պապա հետ արկածից էի։ Այդ համ հատ մերոնց սկսեմ գձերին գամ։ Գիտես էլ ինձ։ Հա? 70։ 70-ը տվեցի, 70, 80 տվել էի, 70 տվել։ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնված քրեական վարույթով ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ եւ վարութային այլ գործողություններ։